Բարո ձեզ։ Սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, լրատվական ռադիոյի եթերում հայտնի տեսակ հաղորդաշարն է։ Այսօր Կարնան վերջին օրն է։ Իսկավը պիտի ասեր ցաղիկն այդպես մեռնում, որ պատուղ է դառնում։ Կարոնը կարնան նման կարնան ավարտին պատուղ դառնալու ակնկալիքով հայոց աշխարի գարունը երևի խուսանք, որ իրական անկախության պատուգ է դառնալու։ 28-ին անկախության օրն էր, որ որը այդպես էլ դեռ չի ամրանում, չի կայանանում հայոց աշխարում։ Երբ չմնում ելք ու ճար, խնդերներն են գտնում հնար։ Ես Հայաստանում չի բավականին ժամանակ բավականին հարաբերականորեն առpmod մեկ ամիս էսպես ճանապարներին է, եւ 3-ին վերադարձել Ֆրանսիայի հերապարագից իրականում Ֆրանսիայում էի եւ տարբեր հերապարագներում եղա եւ Սան-Ռեմոյի այն հերապարագոն որտեղ Փարատոնի անցկացում եւ կանի փարատոնին ներկայ գտնվել էի նաեւ այդ հերապարագոն որտեղ կանի փարատոններ սակայն այսօր հայցյան Հայացք ավելի սևեռված է Երևանի Ֆրանսիայի հարաբարակին։ Շատ կուզենայի, որ իվերչո ինչ որ բանաձևեր ունենայինք ինչ անկախությունը եւ հասկանանք, թե արդյոք իրատեսական էր այն անկախությունը եւ ինչ էին ան, այն անկախությունները, որ կերթվել է 18, а բայժորտ անկախությունը իրական 91 թվականին Եվ ինչու ենք ողանում 21 թվականի Նժդեհյան անկախ pedagogy-ի հռչակումը որը ըստ իս միակ իրական անկախության օրն է հայոց։ Մի փոքր ողակի հերրից գամ ինչ ենթադրում են է անկախություն եւ երբեմն ասում են որ պետականությունը դա բարձրացարժեք է պետությունը բարձրացարժեք է եւ դա իհարկե բնականաբար ավելիքան ակսոմատիկ ճշմարտություն է սակայն պետությունը ինքնին վերջնակետ չէ վերջնանպատակը չէ որովհետեւ եթե պետությունը շարունակում է ուտածնել իր քաղաքացուն ոչինչ ածնել իր ազգային մշակույթը առավել եւս ազգային ինքնությունն ու ազգային արժանապատվությունը շատ լուրջ խնդիր է իսկ ինչպեսին է այդ պետականությունը եւ արդյոք այդ պետականությունը ազգային է Եվ ազգը այդ պետականությունից ինչ դաս է քաղում։ 1918 թ. -11, 1991 թվական երկու անկախության հռչակման օր այսօր մենք ավելի շատ 18 թվականից կխոսենք։ Այն վաստակված էր արդյոք անկախությունը ցարական Ռուսաստանի տապալումով հոկտեմբերյան հեղափոխության, այդպես ասենք, արհավիրքով։ Կովկասը սուղակի արցակվեց Ռուսաստանից, այսինքն ներդվեց ճակատագրի հեղնանքին ընդառաջ, տրվեց գազանացած ճակատագրին խոշոտման։ Եվ իրականում կան փաստաթղթերը եւ 18 թվականի մայիսի 26-ին, երբ անկախացան Վրաստանը և Անդերկովկասյան Սեյմը ծրվեց որովհետև 17 թվականի Փետրվարյան հեղափոխությունից հետո, ապա նաև հոկտեմբերյան հեղափոխությունից հետո Անդերկովկասը կառավարվում էր, որը ազատ էր արցակվել ռուսական ցարական կայսրությունից։ Անդերկովկասը կառավարվում էր Անդերկովկասի Սեյմով, որտեղ մեծ մասը նախարարների վրացներ էին և ոչ կարևոր նախարարական portfolio-ներ նաև հայերիներ դրված եւ ամենակիչ portfolio-ներից եւ հենց ցուցանք է, թե ինչպես էր այն կարավ, այն նախարությունները, որոնք որոնք սпасարկող էին, սпасարկում վրացական իշխող նախարություններին եւ վարչապետը վրացի խնเกլիներ եւ այլն չի մանրանանք այդ ժամանակաշրջանի մեջ եւ որ Անդրկովկասի կառավարության հրահանգով գեներալ Նազարբեկովը հանձնեց առաջին անգամ Կարսը դերեւս անկախութուններ չեր ճակած պետությունների այլ Անդրկովկասի ցեյմի որոշումով եւ դրա դիմաց Վրաստանը ստացավ បաթումը បաթումը եւ որոշակի հողեր Եվ տարունակորեն մենք մեր նախարարները շարունակում էին հավատալ եւ ընդթարկվել այդ կառավարությանը։ Սակայն այդ կառավարությունը այդքանով էլ չբավարարվեց եւ մի օր Վրաստանը, ապա նաեւ ներկայիս Ադրբեջան կոչվող պետությունը հրճակվեցին անկախտամայսի 26-ն 1918 թվականի։ Եվ մինչ օրս 30 տարի տարի անց և ավելի 91 թվականի անկախության հռչակումից մինչև որևէ մեկ քաղաքական հայ քաղաքական գործիչ դիվանագետ չի կիրառել այն iezrույթը, որ 18 թվականին այդ տարածքը չի հռչակվել որպես ադրբեջանական հանրապետություն, այլ կոչվել է Արևելյան Կովկասի մուսուլմանական հանրապետություն սինքան սրան մասին քաղաքական եզրույթները ոչ մի շեղանառություն չի արվում եւ չի խոսում նաեւ քաղաքական գործիչների դիվանագետների կողմից որ անկախ ադրբեջանի գազում երբեւե արցախը չի եղել ոչ նախորդ ոչ ներկայիս իշխանությունների կողմից երբեւե հանդգնություն ական կամ չեն ունեցել դրա մասին բարձրաձայնել եւ որ ամենակարևորը ոչ 18 թվականից մինչեւ 2021 թվականը Արցախը ադրբեջանի կազմում չի եղել, որը ադրբեջան չէլ կոչվել եւ ոչ էլ 91 թվականի ադրբեջանի անկախություն հռչակվելուց հետո, որտեւ մինչ այդ Արցախը արդեն հռչակվել էր ինքնիշքան։ Այսինքն որևէ կերպ ադրբեջանի կազմում Արցախը չի եղել եւ դա բռնակցվել է Ստալինի կողմահրանքով 21 թվականի Հուլիսի 5-ի կարծեն որոշումով թե մարտի 5-ի որոշումով եւ պետք է հաշվի առնել, որ նմանատիպ որոշումները ներպետական այս հողայն երկրից այն երկրին փոխանցելու շատ-շատ հարաբերական են եւ շատ վիճելի խոցելի։ Մանավանդ որ Ադրբեջանը ինքին հրճակելի առաջին հանրապետության իրավահաջորդի իր տարբերություն Լևոն Տեր-Պետրոսյանի, ով Հայաստանը հarctակեց Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության իրավահաջորդը։ Ոչ մեկ Լևոն Տերեփելոսյանին դրա համար պատասխանատվության չքանչեց, ոչ մեկը չփորձեց բարձրաձայնել, իսկ ինչի ոչ Վիլսոնյան իրավարար վճռի սահմաններով, իսկ ինչու ոչ անկախ Հայաստանի դա, առաջին հանրապետության ամենալցային շրջանակներում ունեցած երբ որ մոտ 70.000 քառակուսի կիլոմետր էր արդեն անկախ Հայաստանը եւ ինչու հետ հենց այդ անձուկ սահմանները 29.8 տասնօթական որպիսիք դա դարձել էր ապորինի եւ ոչ մի երկրի կոմից 100 տարի անց չճանաչված Քեմալ Աթաթուրք համաձայնագրի շնորհիվ։ Ահա այն ու ինիվ Արձակ բաժարձակ դինելով հանդես պետականությունը վեճնան պատակի։ Իրականում պետականությունը միջոց է ազգի բնականոն զարգացումը եւ ազգի անվտանգ կենսագործունեությունը ապահովելու համար։ Ինչպես տեսնում ենք, ոչ նա է ապահովել, ոչ նա, ոչ ազգի բնականոն զարգացումն է ապահովել։ Ես եւ առավելևս վերջին տարիներին ոչել անվտանգ կենսագործունեությունը։ Իհարկե ամենպես չէր, որ նախորդների օրոք դա ապահովված էր։ ապրելան, կարորյա, Եվ այս ապրիլյան คารորիա եւ Գրեթե ամեն տարի 100-200 զող ունեցող եւ անթat ծամանի երբեւե հաշտ խաղ իրավիճակ ունեցող երկրին դժվար է կոչել որ անվտանգ կենսագրությունն է ապավում եւ այդ դրա հետևանքով հազարավոր տասնյակ կամ 100 հազարավոր հայերի արտագաղթը եւ հայաստանի տնտեսության փլուզումը որպես հետևանք կարծոյուն որ այնուամենայնիվ այն դա նույնպես կապված է անվտանգ կենսագրությունության բացակայությամբ Երբ դառնալով 18 թվականին մի անգամ եւս արդարձ կատարեմ, 26 26 մայիսի Վրաստանը եւ այդ պես մուսաֆաթական կուսակցությունը հրճակեցին իրենց անկախությունը։ Վրաստանը որպես Վրաստանի Հանրապետություն, իսկ մուսաֆատները հրճակեցին Արևելյան Կովկասի մուսուլմանական հանրապետություն։ Եվ ինչ արեց Հայաստան նախ վախեցած կարգամած երկու անորոշության մեջ եւ ի վեր չգիտեմ հայկական խորհուրդը հանդեր կոկասիան սեյմում հայաստանը ներկայացնող այդ խորհուրդ չգիտեմ ինչ քայլի դիմել եւ ի վեր չոր երկнець ինչպես ասում են սարը երկнець եւ մուկ ծնեց եւ այնինչ մենք կոչում ենք այսօր անկախություն մոտավոր այսպիսի ձևակերպումներ հավի առնելով որ անդրկովկասյան ցեյմում մյուս երկու ուժերի վրաստանի եւ մուսաֆատների վրաց-մեշևինկների եւ ադր, ադրբեջանի մուսաֆատների ինքնիշխանության մասին անկախության մասին հրճակագրերը մենք ստիպված ենք ոչ թե այդպես խանդավառված ենք այլ հենց սպառացիորեն ստիպված ենք հրճակել հայկական շրջանների միակ լիիրավ իշխանություն I think on da voch te im kartsikov, im subyektiv kartsikov mi gutse shat dažan em kam khistem ayn zamanak vaykakan khorti nikatmam mer azgayin khortu harchakum em vor inkeli irav iskhanutune haykakan shrdjannerum. Aisinkon voch anqaqtsun voch ink iskhanutun ayl ugaki а, քանի որ Վրաստանը եւ Մուսաֆատները հայտարարել են իրենց անկախության մասին եւ ինքնաբերաբար Հանդերկովկասյան Հիմա տրողվել է, ո մենք ստիփացանք մēs հայտարարել այս շրջանների լի իրավ, միակ լի իրավ իշխանություն։ Ավելի շատ ոչ թե անկախության հրճակագիր է, այլ ռուսական աշխարհից ներերգցուն քնտրելու իրենց վարկը ապացնելու ինչի համար, որովհետև մենք մնացել ենք ուղակի անտեր, ունենք տերեր եւ մենք ելինք իշխանության ոչ մի պաշար չունենք ունենք իշխան հոկեկերտվացքի։ Նշдэ ասում է, որ հայ մարտուն շատ հաջող փակասել է վճռական մենակի գաղապարը այդ վերջերական մենակի բացակայությունը հանգեցնել է նրան, որ Հայաստանը ստիփաձ էր հրճակել ինքն իրեն լի գrav իշխանություն։ Եվ ունիսին, թե երբ, երբ որ արդեն Ա, հայկական կառավարությունը Թիվլիզից Քաջազնունու գլխավորությամբ տեղափոխվեց Երևան Հայաստանի հանրապետությունը կառավարելու համար, այդ ժամանակ էր որ անկախության հռչակագրի մեջ կատարվեց փոփոխություն եւ ավելացվեց անկախություն բառը։ Ահա սպիցներ իրական հայոց անկախությունը եւ տարօրինակորեն ը նմանատիպ է նաեւ 91 թվականը իրականում ամենհիվանդ ստամոքսի կերակուր չէ անկախություն կոչվածը եւ մենք պատրաստ չենք եւ 18 թվականին եւ 91 թվականին եւ մեզ ճակատագիրը նորից ե, մի անգամ եւս հեգնեց և մեծ նվեր པարքե վեց անկախությունը, որի հետ մենք չգիտենք ինչ անենք։ Եվ սկսվեց անտերի սեփականաշնորոմը, տնտեսցյան կորցանումը, սկսեց պատերազմը։ Արցախի վերամիավորման խամաճիկացումը իբր անկախ պետականության, իբր ինքնիշխանության եւալին եւալին։ Իրականում 21 թվականի ապրիլ 26-ին մնջդեղը կրվելով միанկամից երեք պետությունների դեմ Քեմալական Թուրքիայի մուսավադական Ադրբեջանի կամ արդեն բոլշևիկացած մուսավադական այդ Ադրբեջանի բոլշևիկացած Ադրբեջանի եւ ռուսական բոլշևիկյան պետության դեմ միաժամանակ կրվելով ապրիլին հրճակեց ինքնավար Սյունիքի հրճակ անկախության մասին հռչակագիրը Եվ ինքը կարգված դիկտատոր եւ կառավարության ղեկավար եւ պաշտպանության նախարար։ Եվ սա էր, որ վաստակված անկախությունը եւ սա արժեքն է, որ մենք չգիտենք փոխարենը, որ սա հրճակվի հայոց անկախության օր, որովհետեւ իրական վաստակված անկախությունը սա էր կրվի բովում օտարին դիմակայելով ա, անկախության արժեք ավելի քան հասկանալով եւ ավելի քան արժեորելով, որովհետեւ էստեղ ինքնության կռիվեր մղվում։ Արцоգ antisense-ն այսօր Հայաստանը, եթե մենք նայում ենք պետական, աշտոնական տոներին, միջոցառումներին, ինչպիսին է մեր այդպես պետական միջոցառումներին ինչ մշակույթ է կարուսվում, ինչպիսի կրթություն է կարուսվում, ինչ գաղափարախոսություն, բանակ ինչպիսին է, ինչ գաղափարախոսությամ կամ քաղապարախոցյան բացակայությամբ է կառավարվում բանակը, ապա մենք հասկանում ենք, որ այն բանաձևը, որ պետությունը բացարձակ արժեք է, բայց որի որը ընդհանեն միջոց է ազգի բնականոն զարգացման եւ ինքնի ազգի բնականոն զարգացման եւ անվտանգ կենսագործունեության ապահովման համար։ Բայց երկրորդ նախագան հայտարում է ազգային գիտությունների ազգային ակադեմիան ծերակույտ, որը փակել է պետք։ Երորդ նախագահան առանձնապես արան, որևէ վերաբերմունք չփոխեց գիտական նկատմամբ։ Գիտնական Լևոն Տեր-Պետրոսյանը կորցանեց ոչնչացրեց հայոց գիտությունը, այն գիտությունը, որը խորթային միության իր քանակային առումով երրորդներ Ռուսաստանից եւ ու Ուկրաինայից հետո, իսկ որակական առումով teraseս առաջինը։ Այնիշող Անդրանիկի Յոսեֆյանի հետո ասենք կնքահայրությամբ եւ մերգելյանի եւ ալիխանյան կրծերի գլխավորությամբ կայացվել էր հայաստան աշխարհում եւ բազում բազում ճուղեր քիմիական արդյունաբերություն ֆիզիկա եւ իհարկե առաջնային ռոբոտաշինություն եւ նորագույն տեխնոլոգիաներ եւ հաշվողական մեխանաների այդ ինստիտուտը որ Մերգելյանի կողմից ստեղծվեց այս ամենը ուղակի այդպես կամ հրանքով ոչնչացվեց առաջին նախագահի եւ նույնը շարունակվեց երկրորդ եւ երրորդ նախագաների կողմից այո եկել է ժամը հասկանալու որ գամ մենք կամք ենք դրսևորում սեփական ճակատագրին տեր կաննելու, իրական անկախություն կերտելու եւ մեր ճակատագիրը ինքներս դարփնելու։ Իսկ ես դա նաեւս ումեր որ մտավորականությունն է տրված լինելու ազգի ճակատագրի դարփին։ Արդյոք մտավորականությունը ունի այդ մուրճը կամ այդ ձնդանոց սալը ծերից խլել են այդ курսին, որով պետք է տակացնել այդ աստիճանի, որ կարողanak կրել ճակատագիրը։ Արցյոք մտավորականի ձերքին դա չկա, դա կա, արցյոք մտավորականը զրկված չէ կամ գրպանված չէ։ Նախորդ իշխանությունները փորձում էին մտավորականին գրպանել, կուսակցականացնել, կամ եթե ինքը մեկը ուներ կամք չգրպանվելու, ուրեմն անել այնպիսի Ա կայլեր այնպես է իրավիճակ ստեղծվել որ կամավոր արտագաղտի հայրենիքից եւ գիտությունը զարգացնել կամ Անգլիայի համար, կամ Ֆրանսիայի, կամ Գերմանիայի, կամ Ամերիկայի Միացյալ Նահանգների համար հայ գիտնականը, որտեղ ասես է, բացի հայոց գիտությունը զարգացնելուց, հայ գիտնականը ռազմարդյունաբերություն է զարգացնում Սիլիկոնիան Հովտում, Սոֆիայի գոտում, Ֆրանսիայի, ի տարբեր տեղերում Գերմանիայում ամեն ուժ բացի հայ ռազմարդյունաբերությունից։ Իհարկե կան նվիրալներ, ովքեր օն այն վերադարձան եւ փորձում են այստեղ երկնել ռազմարцоնաբերություն, ինչը գիտությունների ազգային ակադեմիայի նախկին նախագահի կոմից հայտարարում էր, որ ամեն քոսոդ երկրի բան չէ ռազմարцоնաբերությունը իհարկե, իհարկե որտեվ իրենց աչքի դեմը իրենց իսկ կոսներ, իրենց մտքի բորբոսը, որտեվ իրենք այնպես էլ բորբոսնած իրենց մտքերը, իրենց ուղերները որ չեն կարող տեսնել այն հանճարեղ ուղերները, որոնց իրենց իսկ պահվածքով վանեցին հայոց աշխարից։ Ինչ բանაძev պիտի ունենանք մենք, հա Երբոր բանակը հրաժարվում էր եւ նախորդ իշխանությունների օրոք եւ այսօր ոչ թե դե ինք ձերքը վերցնել ռազմարթունաբերությունը զարգացնելու այլ ամեն ինչ անում է որպէսի ռազմարթունաբերությունը հանկարծ չկարողանա ոդկը ներս դնել հայոց բանակ։ Նա վտարված է, ինչպես եւ վտարված է հայոց ռազմապարը։ Հայոց ռազմապարը վաղուց պատրաստ է զորակոճվելու չափը հասը եւ պատրաստ գազմը պատրաստ զինված պատրաստ սպասում է զորակոչ եւ նույնքան միգուցե առավել գազմը պատրաստ զինված հանդերձավորված գիտականորեն ավելի քան փայլու մտków ռազմարթյունաբերությունը պատրաստ է զորակոչվելու մենք նախարությունն էլ ստեղծեցինք ռազմարթյունաբերության բտ նախարություն եւ այլ բարձրագույն տեխնոլոգիաների սակայն այլ սա ինչպես մնացել էր, գանվել էր տեղում, այդպես էլ մնացել է, որովհետեւ կամք չկա, կամ ինչ որ մարդ կանց, ինչ որ իշխանավորների ես նշեի աճունը վերադարձնող Պավելանյան Անանյանի բարերով ասեմ, ինչ որ Նապոլեոն Չիկների կամահրանքով, ում իրենց տերերը ինչ որ մայրաքաղաքների ծրամայում են, ធูล չեն տալիս զարգացնել հայոց միտքը, հայոց ռազմարցունաբերությունը, հայոց ինքնությունը եւ դրա շնորհիվ մեր ռազմարցունաբերությամբ, մեր գիտական պոտենցիալի սայլը տեղից առաջ անգամ չի գնում։ Սփյուռքից վերադառնալով մի այսպիսի բանաձև՝ մտածված ինչ որ མ་յուրի քաղաքներից, ինչ որ աշնաբարո, ինչ որ կամակատար իշխանությունների կողմից ողակի կազմալուծվեց եւ ոչնչացվեց սփյուռքը։ Աստամեակների շարունակ Սփյուրքը օգտագործվեց որպես կթուկով։ Տվեք ձեր փողերը, մենք գիտենք ինչ անենք բանաձևով։ Ինչպես մի Սփյուրքի նախարար հրճակում էր. եկեք հանդստացեք Հայաստանում, դուք կհանդստանաք, մենք կհարստանանք սպից արժով վերաբերվել սփյուրքին եւ սփյուրքը կազմալուցել քայլ առ քայլ գիտակցված եւ ոչնչացնել այն հզոր պոտենցիալը, որը պիտի դառնար այն հզոր կրվանը, որի շնորհիվ պիտի հայաստանը ոթքի կաներ։ կամ հզոր սփյուրք ունենանք, որը կնպաստի հզոր հայաստանին եւ հզոր հայաստան, որը կնպաստի սփյուրքի հզորացմանը, այսինքն փակ շղթայի նման։ Կամ այլևս չեն ունենա եւ գրեթե այլևս չունենք Սփյուર્ક եւ գրեթե այլևս չունենք Հայաստան։ Ինչ պետք է անի հայ մարդը անկախությունը իրական դարձնելու համար։ Նախ եւ առաջ երես թեքել եւ օրվա եւ անցյալ իշխանություններից։ Նրանք ովքեր չունեն ընտանը նշուլ անկամ ազգային նկարագրից ազգային արժանապատվությունից մի հատ լսեyk մարդկանց ելույթները նախքին ներկայիս նախկինին նախքին հիմնադիր կոչվողների, չգիտեմ, ում ուզում եք Լսեք ում խոսքի մեջ կա ազգային ինքնության բաղադրիչ, ում խոսքի մեջ կա ազգային արժանապատվություն, ոչ թե սրանք նրանք նրանք ваты են, մենք լավն ենք, նրանք գնան, մենք գանք, նրանք թալանեցին, մենք չենք թալանում։ Ազգային արժանապատվություն կկարողanak երկնել, পাড়ոնայք։ Թալանը ձեզ մնա, նախկինների, ներկաների, մենք ելի կարտադրենք, ելի կստեղծենք։ Դե ասում էր Հայոց աշխարում ասում էր այս լույս աշխարի ներքո երկու ուժեր ճեն հոգնում ժամանակն ու հայը ժամանակը կանդելով հայը վերաշինելով կանդեցին ահա ավելի լավը կկատարեմ կանդեցին ահա նորը կկառուցեմ կանդեցին ահա ավելի կատարյալը կստեղծեմ մենք կստեղծենք կատարյալը մենք մի բացեք մեր ինքնությունը մեր ազգային արժանապատվությունը մեր ազգային նկարագիրը թողեք անեղծ բավական է տամոքսի հոգեբանությամբ հեղափոխություններ արնվեն բավական է թալանը սեփական փորը լծնելու ուրիշի թալանածը սեփական փորը լծնելու կոչում կոչերով մարդկանց խափեք կամ մենք մենք կերկնենք մեր ազգային իշխանությունը մեր ազգային ինքնությունը, մեր ազգային պետականությունը, որը պիտի կառուցվի մեր ինքնության շուրջ, մեր ինքնաճանաչության շուրջ։ Հայրենասիրությունը մի ծառ է, որի արմատները հայրենաճանաչությունն է, որի պատողները հայրենաթիրությունն են։ Եվ ով քարոզում է ռուսի հետ լինել, ով քարոզում է ամերիկացու հետ լինել, չգիտեմ, ում հետ լինել, ինչ մետեր լինել իրենք միայն հայաստանի կորցանումը ավելի ավելի մոտեցնում են միայն հայամետությունն է որ պիտի տան ինքնիշխանության ինքնաճանաչման ինքնահարգ լինելու եւ հայրենատար հայրենատեր դառնալու եւ եթե չկայթ մարդկանց մեջ այդ խոսքը Եվ եթե այդ ամենի մեջ այո պիտի հեռանա օրվա իշխանությունը, ընկեցիկ տկար, նույնիսկ եթե իրենք ուզել են ինչ որ մի լավ բան անեն, իրենք կործրել են ոչ միայն Արցախի ինքնիշխանություն, Արցախի տարածքի մեծ մասը, ազգային Արցախի պայքարունակությունը գրեթե զրոացրել են, այլ նաև Հայաստանի հանրապետություն կոչվածի մեծ հատվածը արդեն հանձնել են օտարին Աժանապատվություն ունեցող իշխանությունը կհերանար հասկանալով որ չի հաջողել կամ կերկներ մի իրանական իշխանություն իր ցույլ կտար որպեսի غان ավելի գորցունյանները ավելի շրջա հայացներ ավելի ազգային մարտիկ եւ ոչ թե ծաղրեին ազգային Եթե ծաղրում եք ազգայինը, գնացեք ապրեք Բաքվում, Ստամբուլում, Անկարայում, դες շատ ուրախ կլինեն։ Օվֆ փորձում է ծաղրել ազգային ինքնությունը, ձեր տեղը այնտեղ է։ Իսկ ով հասկանում է ազգային ինքնությունն, ինչ է, ուրեմն բոլոր նրանց, ովքեր ժամանակին դրորել են մեր ինքն ինքնաճանաչողությունը։ Մեր դբրոցը դարձրել են ապազգային։ Մեր մշակույթը դարձել են ապազգային, քարոզել են ամենտեսակի մշակույթ բացի ազգայինից։ Ոչնչացրել են մեր ինքնությունը մշակույթի եւ կրթության միջոցով։ Ոչնչացրել են մեր ազգային գաղափարախոսությունը։ Բոլորից հեռու մնացեք men kenk meri tsakatagritere yev coach kaney vor hay mtavorakana hachagh barsradzayni ir khoksere ir khohere ir mtorumnere te inchpes durs gal ay siravichakits iverchok khmorvi ayn serutske ayn merane vor ekmeri azg ir shurt yev voch te hertakan khapusi korakarkeri chen khavatum watch me ու յոյ ով ապազգային կոչերը հնչեսնում ով ընդամենը բਾਰੇ քեցության ջի դամ տարբեր-տարբեր կոչեր են հասարեզում որոնք չեն կարող լինել իրական անկախության հիմքում անկախությունը սկսում ենք նա ճանաչումից ինքնաճանաչումը բերելու է ինքնահարգի այսինքն ինքներս մեզ հարգելու կարողության որը Իս քարգող ինքներեն հարգող, հարգող մարդ ազգը չի կարող հայրենատիրության մղում չունենալ։ Մենք ենք մեր երկրի, մեր ճակատագրի, մեր ազգի ճակատագրի տերը, եւ ով փորձում է այն կատ, կապել ինչ որ այս կամ այն օտարի ուժերի, հզորի, հզորը պիտի հաշվինը ստի օգտագործել եւ ոչ աղերսել, սա նردեի բանաձևն է։ Իսկ մենք աղերսում ենք ու աղերսում ենք ու աղերսում ենք իբր ազգնակցունը շատ ավելի լավ է քան թե ամենա լավ patriotism-ը patriotism-ը հզորների առակելությունն է դա պատծած առաջին արցախյան ազատամարտում եւ այն ժամանակ երբ որ գային այդ հզորները լեոնիդներն ու մովսես ղորգիսանները մոնտեներն ու Սիմոն Աչիկոզյանները, Թաթուլ Կրպեյանները, այդ ժամանակ էր որ պիտի Արթուր Մկրտչյանի նման տղերքին պահենք եւ ոչ թե ոչնչացնենք անհասկանալի պայմաններում եւ հետո խոսենք սրան երա ստրուկը լինելու գաղապարից։ Ստրուկ դրված չէ լինելու իրական հայ մարդուն։ Նժդե կասեր ես ոքում արդե և որպէս այդ պիսին ամպիտան ցանկացած տեսակի աշտոնավարման, որը իրենից աստիճանավորում են ակնկալում, ինչ որ ընթարկվելու ակնկալում կա, որ ինչ որ մեկին պիտի ընթարկվի։ Ես դա կբանաձևի ազգի համար, մենք ոքու ազգ ենք եւ որպէս այդ պիսին ամպիտան որեւէ մեկի կծորթը, որեւէ մեկի ստրուկը լինելու եւ ոչ թե Հավատում եմ, համոզված եմ, որ մենք կարող ենք մեր սեփական ճակատագրի տերը լինել։ Անտամենը պետք է մի քիչ ներս նայել, մի քիչ ինքներս մեզ ճանաչել, մեր հզոր եւ տկար կողմերը տեսնել, եւ մեր հզորությունը աստար դարձնել, իսկ տկարությունը աշխատել իջիք դարձնել, վանել մեզանից եւ այդ հզոր ազգային արժանապատվությամբ, ինքնա ինքնաճանաչությամբ Ելնելով կերտել այն իրական անկախությունը, որը իրականում արժանի է հայազգին։ Սիրելի բարեկամներ, ժառтвоական ռադիոյի եթերում հայ ու տեսակ հավorthաշաներ եւ թեման թվացալ կամ իրական անկախություններ։ Մնացեք բարև հոստահեմ իրական անկախությունը մոտ է։ Անդամենը պետք է շրջա հայաց լինել, տեսնել եւ դեր կանել սա փոքան չակատագրին